թե խորհրդարանական, թե արտախորհրդարանական մի շարք գործիչներ քննադատեցին աշխատանքը, մասնավորապես Ռուբեն Ռուբինյանի աշխատանքը, և նշեմ, որ խորհրդարանական ընդդիմությունից, եթե վեճբերելու լինեմ, Լուսավոր Հայաստանի պատգամավոր Կարեն Սիմոնյանն ասում էր, որ Ռուբեն Ռուբինյանը վաղուց հետապալել ԵԽԽՎ-ում աշխատանքները և պարզապես տեխնիկական աշխատանք է կատարում իրականում, որևէ շոշափելի արդյունք իր աշխատանքից չի լինում։ Դուք ինչպես կարձագանք եք սրան։ Ես չեմ արձագանքի, արձագանքը գտան պարոն Մարուկյանին։ Պարոն Մարուկյանի իշքը, խնդրում եմ կրկնեք հարց։ Բայց ձեզ էր ուղված, ասվում է, որ Ռուբեն Ռուբինյանը վաղուց տապալել է աշխատանքը։ Պարոն Մարուկյան, հարցը հետևյալն է, լրագրողը հարցնում է, ասում է, որ Լուսավոր Հայաստանի պատգամավոր Կարեն Սիմոնյանը պնդում է, որ Ռուբեն Ռուբինյանը վաղուց տապալել է ԵԽՎ աշխատանքները և միայն տեխնիկական աշխատանք է կատարում, ինչ կարծիք եք։ Եվ ասում է, որ եթե Լուսավոր Հայաստանի պատգամավոր աշխատանքը չլինեիք, ապա շոշափելի այլ արդյունքներ չլինեիք, պարոն Մարուկյան, ոչ մի արդյունք չլինի, ձեզ պարոն Ռուբինյանը ունի պատասխան։ Իմ պատասխանն այն է, որ թերևս հարցնեք պարոն Մարուկյանին։ Բայց ձեզ է ուղղված պարոն Մարուկյանին այլ հարց, ես կարող եմ ուղղել։ Ես ներուս եմ ուղղում, երկկողմ չի, հարցը ուղղել եք, պատվիրակությունը պատասխանում է, դա պարոն Մարուկյանին։ Ես կներեք, մի փոքր ուշացա։ Հարցը ուղղեցիք, իմ պատասխանը հետևյալն է, հարցրեք պարոն Մարուկյանին, շնորհակալություն։ Ես ուզում եմ ասել հետևյալը, որ յուրաքանչյուր պատգամավոր իր կարծիքը ունի, ես կասեմ, որ պատվիրակության որևէ անդամի կատարած աշխատանքը որևէ մեկը չի կարող թերագնահատել կամ նվաստացնել, եւ հետեւաբար մեր ցանկացած պատվիրակություն, թե այս պատվիրակությունը, թե ԵԱԿ-ում պատվիրակությունը, թե ՆԱՏՕ-ի խորհրդարանական վայաժողովի պատվիրակությունը, թե ՀԱՊԿ-ում, թե ԱՊՀ-ում, թե մյուս ուղափար համաժողովում, որտեղ որ կլինեն, դրանք թիմեր են, այդ թիմերը պետք է միասնական գործեն, առանց նայելու, որ անգամ մեկը մյուսի հետ կարող է հազար ու մի անձնական խնդիր ունի, եւ այս առումով մենք երբեք մեզ այն ժամանակների ընդդիմության պես չենք պահել, ժամանակին անգամ դեպքեր ա եղել, որ պատվիրակության անդամները նույն ինքնաթիռով չեն ճամփորդել, առանձին այլ տոմսեր են վերցրել, որ իրար ինքնաթիռում էլ չտեսնեն։ Մենք այդ գծի մեջ չենք, եւ ես կարծում եմ, որ թիմային աշխատանք է կատարվում, բոլոր քայլերն էլ նախապես հրատապ դեբատ կամ ընթացիկ դեբատ կազմակերպելն էլ էլի քննարկել ենք, որոշել ենք, որ այդպես անենք։ Հետաբար ես կարծում եմ պատվիրակության որևէ մեկի անդամի դերը եւ նշանակությունը եւ կատարած աշխատանքը չի կարելի թերագնահատել։ Ես էլ հավելեմ, որ համաձայն եմ պարոն Մարուկյանի հետ։ Սա էլ ձեր պատասխանը։ Հանրային հեռուստաընկերություն, խնդրեմ։ Քանի որ ԵԽԽՎ-ը ստեղ են պարոն Ռուբինյան, քանի որ ԵԽԽՎ-ի այս նստաշրջանն այն մյուսների այդ հայտարարությունները, կոչերը հիմնականում իրենք խորհրդատվական բնույթ ունեն ու կոչի տեսքով են, հայտարարության տեսքով են հանդես գալիս, այս դեպքում մենք ինչ սպասենք ռազմագերիների հարցով, հաշվի առնելով նաև նախկին փորձը, որ Ադրբեջանը բազմիցս մերժել է իր դեմ ընդունված բանաձևերը, անտեսել է այդ բանաձևերը, եթե եղել է դա նախկինում, հիմա նույնպես կլինի։ Շնորհակալություն, դուք իրավացի եք, որ ԵԽՎ հայտարություններ, բանաձևեր եւ այլն խորհրդատվական բնույթ ունեն, բայց այնուամենայնիվ դրանց դերը թերագնահատել, կարծում եմ, պետք չէ, ինչու, որովհետեւ օրինակ նույն Ադրբեջանի եւ ոչ միայն Ադրբեջանի ներքաղաքական հարցերով ԵԽՎ-ն, ասենք, քաղ բանտարկյալների վերաբերյալ եւ այլն, ԵԽՎ-ն տարբեր տարիների կամ ամիսների ընդունել է տարբեր բանաձևեր եւ հայտարարություններ, որոնք այնուամենայնիվ քաղաքական ազդեցություն ունեցել են, այսինքն որոշակի միջազգային ճնշում են դրանք։ Մեր տպավորությամբ այս նստաշրջանի ընթացքում Ադրբեջանի պատվիրակների նպատակը մեկն է՝ ցույց տալ, թե իբր վերջ հակամարտությունը վերջացել է, ամեն ինչ նորմալ է, խնդիր չկա, վերջ։ Իսկ մեր նպատակն էր ցույց տալ, որ ոչ, կան կոնկրետ խնդիրներ եւ Ադրբեջանը խախտում է երակող հայտարարության այն դրույթը, ըստ որի պիտի բոլոր ռազմագերիները եւ այլ պահվող անձին կանհապաղ փոխանակվեն։ Եվ այս առումով որքան շատ լինեն անդրադարձներ, բնականաբար ուղված Ադրբեջանին միջազգային հանրությունից, լինի դա ԵԽՎ-ում, ԵԽ-ում, ԵՄ-ում կամ ցանկացած այլ կառույցից կամ խորհրդարանից կամ երկրից, դա միանշանակ օգուտ է եւ
որոշակի ազդեցություն ունենում է։ Այսինքն գործնականում են գերիների հարցով, կարող ենք որևէ միջազգային ճնշում ակնկալել, դուք տեսնում եք հեռանկարում նման… Ես կարծում եմ այդ միջազգային ճնշման առաջին դեպքերը արդեն իսկ կան, այսինքն այն, որ ԵՄ-ը ներկայացուցիչը հայտարարություն է անում, որ ԵԽՎ քաղաքական խմբերի ղեկավարները հայտարարություններ են անում, որ ԵԽՎ-ը մոնիտորինգի հանձնաժողովի զեկույցում կոչ է արվում անհապաղ ռազմագերիներին փոխանակել, սրանք բոլորը ճնշման դրսևորում են։ Եթե ձեր հարցը հետևյալն է, արդյոք միայն դրանցով արդյունք կլինի, կարծում եմ ոչ, բայց սա պրոցես է և պետք է ուժեղացնել միջազգային ճնշումը։ Թույլ տաք հարադառնամ Ակերճի այդ հարցին, ընդհանրապես ԵԽՎ-ին ռազմագերիների վերադարձին Ադրբեջանին պատվիրակությանը։ Առաջին Ժնևյան կոնվենցիաները հստակ սահմանում են որպես պարտադիր պայման, ռազմական գործողությունների ավարտից հետո ռազմագերիները քաղաքացիական ներկայացված անձին պետք է անհապաղ հայրենադարձվեն։ Սա Ադրբեջանի վրա դրած պարտավորությունը անկախ նրանից, թե Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիայժողում ինչ խոսում եք։ Այսինքն միջազգային ճնշումը բոլոր մակարդակներով և միջազգային պարտավորությունների մակարդակով առկա է, սա մեկ։ Երկրորդը, երբ որ խոսում են պատվիրակության հաջողության, անհաջողության մասին, նախ պետք է հստակ հասկանանք, որ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիայժողովը իրականում հետ վերցնենք որպես այդպիսին, չի զբաղվել և երբեք չի զբաղվել նախկինում ռազմագերիների կամ որևիցե այլ սուբյեկտների փոխանակման կամ հայրենադարձման հարցով։ Երրորդ խնդիրը, մենք 47 անդամ պետություն ունենք Եվրոպայի խորհրդում և ամեն մեկը գալիս է իր օրակարգով և ինչքանով քո օրակարգը կլինի հոգեհարազատ մնացածների համար, պայմանավորված այն քաղաքական կոնյունկտուրա է, որը ձևավորում է այս կամ այն փուլում։ Չորրորդ, ինչ վերաբերում է ճնշումներին և հաջողություններին, սա ռազմիդաշ չէ, երբ որ հաջողությունը կարող է լինի ակներև։ Հաջողությունը դիվանագիտական դաշտում հայթայթվում է փոքրիկ քայլերի միջոցով, ելույթ, զեկույց, բանաձև, այնուհետև այդ ամենը կարող է արտացոլվի մասնավորապես Եվրոպական դատարանի որոշումներում, նախարարների կոմիտեի շրջանակներում կարող է քննարկվել։ Առանձին քայլերով իհարկե կարող ենք ասել, որ որևիցե միջոց անհրաժեշտ է, բայց բավարար չէ, բայց միջազգային ճնշումը տարբեր հարթակներում բանեցնելու մեթոդը միակ տարբերակն է Ադրբեջանին հետ վերադարձնել բնականոն միջազգային հարաբերությունների հուն և ցանկացած քննադատություն, որը հնչում է առանց ինչի են գնաց, ինչի են այս հարցը բարձրացրել եւ այլն, այդ անձին պետք է նաեւ այլ ընտրանքներ փորձեն առաջարկեն։ Սա է միջազգային հարաբերությունների առկա վիճակը, սա է միջազգային քաղաքականությունը և Ադրբեջանը հստակ հասկանում է, որ միջազգային ճնշումը ռազմագերիների հայրենադարձման հարցով շատ ավելի կոշտանալու է։ Եվ դրա դրսևորումներին մենք պետք է պարզապես հետևենք և չթուլացնենք այն միջազգային ճնշումը, որը փորձում են գործադրել։